Ինձ շատ ուղիղ զգուշացրել են, որ գալուց ինձ բռնելու են։ Վերջերս իմ այն ժամանակվա գրասենյակի ղեկավարը նաև իր հարցազրույցում դա պատմեց։ Մեկ զգուշացում ստեղ է եղել մի պաշտոնյայի կողմից, ինքը նույնիսկ անուն ա տվել, թե ոնց ա եղել։ Եվ մեկ ուրիշ հայտնի գործարար, հայ գործարար, չեմ ուզում հիմա անունը տալ, բայց եւս ինձ զգուշացրել է, դա եղել է հունիս ամիս, 18 թվականի հունիսին, ես Մոսկվայում էի, AFK սիստեմայի խորհրդի նիստ պիտի լիներ, եւ այնտեղ վերընտրվեցի եւս մեկ անգամ որպես անկախ տնօրեն։ Այնտեղ ուղղակի եւս ասեց, եղել է Հայաստանում, հանդիպել է վարչապետի հետ, այն ժամանակ արդեն վարչապետի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ, եւ շատ ուղիղ ասել է, որ հա, ինքը ասել է, որ անպայման ինձ ձերբակալելու են, կալանավորելու են, եթե Այդ լսացրել ա ձեզ, որ չգաք։ Էդ եմ ուզում հասկանալ։ Ասել է, Համենայն դեպս զգուշացվել։ Հա, զգուշացրել է, այ բան։ Արտահոսքը ապահովել է։ Ես Մոսկվայից այն ժամանակ պլանավորված էր, ես թռել եմ Հունաստան, բայց այդ փախնել չգալը դա իմ մասին չի։